Ողջույն այսօր հունվարի 20-ն է, երեքշաբթի։ 3 հունվարի 19-ին մահացել է Գյումրիում սպանված Ավետիսյանների ընտանիքի ամենակրտսեր անդամը՝ Ձերոժ Ավետիսյանը։ Այսօր Գյումրիի Սուրբ Նշան եկեղեցում տեղի կունենա փոքրիկի հոգեհանգիստը, իսկ վաղը թաղման արարողությունը։ Առավոտյան ժամը 9-ից հայտարարվում է ժողովրդական ՍԿՕ օր, և Ազատության հրապարակում ամբողջ օրվա ընթացքում լինելու է մոմավառություն։ Civilnet-ը ցավակցություն է հայտնում Ավետիսյանների հարազատներին և ընկերներին։ Трагедия в Гюмри. Валерий Пермяков, военнослужащий 102-й российской войны. В убийстве 6 членов одной семьи в городе Гюмри. Военнослужащий, задержанный при попытке пересечения армяно-турецкой границы, передан командиру 102-й военной базы Российской Федерации в армии. Когда автомат дал осечку, добивал младенца штыком. Это преступление обязательно будет расследовано. Но мы продолжаем и сейчас возвращаемся к драме в Армении. Митинги с требованием выдать убийцу местным властям. В городе Гюмри в четверг вечером многотысячная демонстрация. Ты вернулся в Ереван. Танян заявил, что Пермяков признался в совершении преступления. Сегодня Владимир Путин позвонил своему армянскому коллеге Сержу Сарксяну, чтобы почтить память членов убитой семьи. Գյումրիի դեպքերին են անդրադարձել ռուսական առաջատար, ինտերնետային և հեռուստալիքները։ Հիշատակի արարողություններն իրականացվում Մոսկվայում, հայկական դեսպանատան առջև և մի շարք այլ քաղաքներում։ Ձերոժ Մահվան կապակցությամբ ցավակցություն է հայտնել նախագահ Սերժ Սարգսյանը։ Մինչև այսօր ժողովուրդը պայքարում էր մեղադրյալին Հայաստանին հանձնելու, ինչպես նաև ՍԿՕ օր հայտարարելու համար։ Միևնույն ժամանակ սոցցանցերում քաղաքացիները ինքնաբուխ սուք են սկսել, համացանցը ողողված է սերնկարներով։ Civilnet-ի նկարանո խումն այս պայն Գյումրիում է և հետևելու է իրադարձությունների հետագա ընթացքին։ Դեսկերվանում այսօր սպասվում է առանց տեղումների եղանակ, ծանոթացեք եղանակի տեսությանը ամբողջ Հայաստանում։